Առաջարկում եմ հետևել ինձ եւ միասին պատրաստել կանաչ ոլոռով խյուս, որը կմատուցեմ հավի կրծքամսով։ Խաշում եմ սառեցրած ոլոռը։ Ես սիրում եմ, որ խյուսը հետաքրքիր համ է ունենում, բացի ոլոռի համը, եւ ավելացնում դրա համար սխտոր եւ աղ։ Ջուրը արդեն քամել եմ, եռալուց եւ եփվելուց հետո հիմա պետք է հարեմ։ Ի դեպ, արգանակից միշտ մի փոքր կողք դրեք, որովհետեւ կարող է պինդ ստացվել եւ արգանակը կօգնի ձեզ, որ խյուսը ավելի փափուկ դարձնեք։ Կարող եք նույնիսկ առանց կարագի վայելել խյուսը, բայց ես կարագ շատ եմ սիրում խյուսի հետ։ Կանաչ ոլոռով խյուսը մատուցում եմ հավի կրծքամսի հետ, կարող եք ձեր ցանկացած մսի հետ մատուցել, վստահաբար հրաշալի կհամադրվի, այնպես որ սեղմեք լայքի կոճակը, սրտիկ եք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը ձեր ընկերոջը, իսկ ես գոհ եմ ինձանից։